իշխանին արդյական թեմայի նման հետաքրքրության համար նաև մեր գործընկերների իրականիչացների։ Լավ, գիտեք, կարծում եմ, մենք առիթը բաց չենք թողում որևէ կեր ընթացող գործընթացների վերաբերյալ տեսակետ, դիրքորոշում, մոտեցումներ, մեկնաբանություններ հնարավորինս տալու ներկայացնելու։ Սակայն երևի հիմա կա հնարավորություն ինչ-որ ձևով ամփոփ իրավիճակ տալու, ես փորձեմ այդ ձևով էլ ընդունել, հա։ Ուրեմն Ժնև և Ժնևյան դասեր պայմանական այսպես երևի վերնագրենք և փորձենք դրա ներքո, դրա համատեքստում հասկանալ ինչ ունենք այսօր։ Առաջի հերթին կարծում եմ պետք է արձանագրենք, որ այն բավական երկար ժամանակահատված տևած կեղծիքը, որ որևէ կեր բանակցություն չկա, որ սեղանի փաստաթուղթ չկա եւ այլը, Ժնևյան հանդիպումը սա ուղարկիորեն ցույց տվեց։ Ուղարկիորեն ցույց տվեց, անգամ նաև չտալով էլ մանևրելու հնարավորություն, որովհետև հնգակողմ հայտարարության տակ կա նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնի ստորագրությունը, հայտարարությունը հնգակողմ է, իսկ հայտարարության մեջ բացի տարաբնույթ ուղություններից կարգավորման գործընթացին ուղարկիորեն քաղաքական գործընթացին հղում կա սկզբունքների և տարերի մասին խոսելով, իսկ մենք որոշ լավ հիշում ենք, որ սկզբունքների և տարերի և բառակազմը մշտապես կիրառվել է Մալիդյան սկզբունքների կամ նրա որևէ վայելացիայի նկատմամբ, հա։ Այսինքն այն, որ կա փաստաթուղթ և կա գործընթաց, անգամ դրա տակ եղավ արտաքին գործերի նախարարի, ասենք այսպես, ստորագրություն։ Հիմա սա միանգամից արձանագրում է, որ այս ողջ ընթացքը, եղած հայտարարությունները եւ այլը եւ այլը, սա ընդամենը սեփական հասարակությանը ապակողմնորոշելու գործընթաց է, որպես այդպիսի։ Երկրորդ էլեմենտը, որը ես կարծում եմ բավական ուշադրության արժանի է, այդ բավական ճղճին վերաբերված թատրոնը, ընդամենը Ժնևյան բանակցություններից մի քանի օր առաջ հայտնի կապանի ասուլիսը վարչապետի և այդ ասուլիսի ժամանակ ներկայացված մոտեցումը, որ ինչ ունեմ ստացած որպես ժառանգություն նախորդներից, ես ուղղակի միանգամից ստոպ տամ, ուրեմն իրավիճակի աբսուրդ ունենք մենք այդտեղ, խոսքը վերաբերվում է երկրի գլխավոր բանակցողին, ի պաշտոն է այդ պարտականությունը կրողին, և այդ մարդը նախկինների թողած ժառանգության հետ կապված հղվում է ինչ-որ լրատվամիջոցի հրապարակմանը։ Այսինքն սա աբսուրդի ժանրից է, ինքը ոչ մի նորմալ տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Այսինքն դու տեղյակ չես այդ ժառանգությանը փաստաթղթային իմաստով, դու տեղյակ չես այդ ժառանգությանը փակ արձանագրություններով, անգամ յուրաքանչյուրի արտասանած որևէ բառի կամ բանակցացի կամ գործողության, դու պիտի հենվես ինչ-որ լրատվամիջոցի հրապարակման վրա, հետևից էլ անես արտահայտություն, քանի որ այդ լրատվամիջոցի հրապարակումից հետո հերքում չեղավ, երևի ես դա ընդունեմ փաստ։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք մի էլեմենտի հետ, որը ես ուզում եմ մենք շատ հստակ միասին ֆիքսենք։ Սեփական հանրության նկատմամբ կա հարգանքի դիակատար բացակայություն, դիակատար, որովհետև այս ձևով արդեն հիմարի տեղ դնել բոլորին, սա միայն հնարավոր է հարգանքի դիակատար բացակայության պարագայում։ Եվ որքան շուտ մեր հանրությունը դա կարողանա գիտակցի, այնքան ավելի շուտ մենք բոլորս կհասկանանք ստեղծված մարտահրավերները, գուցե դրա մինիմիզացման կամ լուծման տարբերակներ։ Երկրորդ էլեմենտը նույն կապանից, որը էլի, հա, իր վտանգներով, այդ թատրոնի էլեմենտներով հրապարակված հոդվածի վրա հղվելով, իբրև թե իրականացնում է բացահայտում կետերի, թեզերի, սկզբունքների։ Ինչի եմ ասում իբրև թե, որտեղ ես հասկանում եմ, որ իր ամբողջ շեշտադրումը, իր ամբողջ թիրախավորումը, հասցեատերը մեր հանրության իր պատկերացման ոչ գրաճանաչ հատվածն է։ Ես պատահական չեմ ասում, որ կա հարգանքի դիակատար բացակայություն, դիակատար։ Այսինքն, բայց այն հանրության գրաճանաչ հատվածը
Երևի առի թունեցել է գոնե մի անգամ վերջին տարիների ընթացքում նայելու թե Ղարաբաղյանի հետ կապված միջնորդների մոտեցումը ոչ նա։ Եվ այդ միջնորդների մոտեցումը սկսած դեռ Լաքվիլայից համանախագահ երկրների ղեկավարների մակարդակով բացահայտվել է, գաղտնազերծվել է իրեն հատվածով, որը վերաբերում է 3 սկզբունքներ 6 տարեր։ Չի բացահայտվել ամբողջությամբ, չի գաղտնազերծվել ամբողջությամբ, բայց այնքան մասը, ինչը ինքը կապանում ներկայացնում էր, տարիներ ի վեր գաղտնազերծված էլեմենտը։ Մարդը որպես գյուտ եւ չգիտեմ որպես ինչ, հղվելով լրատվամիջոցի վրա այդ թատրոնի ներքո, ներկայացնում էր սա որպես բացահայտում։ Ուրեմն հաջորդը, ծառով էլ չենք սահմանափակվում։ Անում ենք մի շատ էժանագին քայլ, շատ էժանագին քայլ, դիմելով Արցախում սպասվող նախագահական ընտրություններին մասնակից նախագահի թեկնածուներին, որ յուրաքանչյուրը տվեք ձեր կարծիքը դիրքորոշումը, և եթե դուք նման փաստաթղթի շուրջ համաձայն եք, որ մենք բանակցենք, ես խնդիր չունեմ, ես բանակցեմ, և ընդհանրապես խնդիր չկա, դա շատ արագ կհայտնվի սեղանին։ Հիմա ոչ բոլոր թեկնածուները արձագանքեցին, բայց արձագանքած թեկնածուները ինչ-որ մրցավազքի մեջ մտան, որը ավելի շուտ, որը ավելի արագ, ասի, որ ոչ իհարկե մենք համաձայն չենք եւ այլը եւ այլը, ինչը մի կողմից առավել քան բնական էր, մի կողմից, բայց մյուս կողմից տեսեք ինչ է կատարվում, գործընթացին չմասնակից սուբյեկտը, այս դեպքում թեկնածուն, տալիս է արձագանք մի բանի վերաբերյալ, որի պատկերը չունի որևէ կերպ ամբողջական, չունի ողջ տրամաբանությունն ու հոգեբանությունը բանակցային սեղանի և այնտեղ տիրող իրավիճակի, որովհետև են իրեն և մեզ բոլորիս, որ խոստացվել էր Արցախը վայրկյան առաջ գալու է բանակցային սեղան, դա տեղ չի ունեցել, ընդհակառակը դրա ներքո ռիսկեր են ստեղծվել, որոնք որևէ կերպ նախապես չէին գնահատվել, այսինքն փորձ է արվում Հայաստանի Հանրապետության վարչապետի ուղերձը, չելինջը, չթողել օդում և արձագանքել և այդ արձագանքների մրցավազք ստեղծել, բայց ստեղից հետո տեղի ունենում ամենաունիկալը։ Հայաստանի արտգործնախարարը Ժնևում հաց ունենալով վարչապետի տված հարցման, Արցախից եկած պատասխանների վրա քննարկում է այն փաստաթուղթը, որը իբրև թե որևէ լրատվամիջով բացահայտում էր վարչապետը և հարցնում Արցախի կարծիքը։ Բայց ստեղից առաջանում է պարզագույն հարց. Եթե արտգործնախարարը շրջանցել է իր վարչապետի հրահանգները, մենք դա դիտեսնեինք։ Պարզ չէ՞ ոնց դիտեսնեինք։ Եթե չի շրջանցել, դա ում համարեիք անում ես թատրոնը։ Եվ ես թատրոնի նպատակը ո՞րն էր։ Այսինքն սեփական հանրությանը հիմարացնելու այս գործընթացը, հիմարի տեղ դնելու այս գործընթացը, արդեն ինչ-որ տարածում է ստացել ու տրանսֆորմացվել միջազգային հանրության վրա, և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 անդամ երկրի վրա, և այս հիմարի տեղ դնելու գործընթացում ռիսկերը հաշվող է եղել, կամ մեդալի մյուս կողմը, ուրեմն պետք է Արցախի կողմից հնչեցված խոսքը, թեկուզ իդեմս նախագահի որոշ թեկնածուների, ստեղծել այդ խոսքը արտահայտելու հնարավորություն, հետո իրուր աշխարհի գետնով տալ այդ խոսքը, այսինքն դրանով Արցախի սուբյեկտայնություն են բարձրացնում, թե Արցախին ձայնազուրկ են սարքում, այսինքն չկա որևէ տրամաբանություն այս ընթացքի մեջ, բայց անտրամաբանականն էլ այսպես վտանգավոր դարձնելու համար հունարա պետք ունենա, բառիս ու իմաստով։ Հիմա հարցի երկրորդ կողմը, այդ Ժնևյան ամբողջ էպոպեյան իր բոլոր տխմարություններով հանդես ունենում է շարունակություն ինչ ձևով, նույն օրերին, այսինքն հիշեցնում եմ ձեզ, Ժնևում ոչ միայն լինում է հնգակողմ հայտարարությունը, այսինքն համանախագահներ և երկու երկրների արտգործնախարարներ, այս Ժնևյան հանդիպմանը արձագանքում են Ադրբեջանի ԱԳՆ-ն և Հայաստանի ԱԳՆ-ն։ Հայաստանի ԱԳՆ-ն իր արձագանքի մեջ օգտագործում է արտահայտություն,
կարող եք բոլորը բացել մեկ անգամ եւս նայել եւ այլը որքան ցիտեր բառացի ճիշտ կլինի հնարավոր է շուտ որ այդ բանացային գործընթացի ներգրավեն Արցախի ժողովրդի ընտրված ներկայացուցիչները ընտրյալ Արցախի ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչները ըստ այս արտահայտության վրա Իդեի ես ուզում եմ ձեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ նաև այն հարցին, որ սրա մասին խոսել ենք բազմիցս, որ մեր արտաքին գերատեսչությունը իրականացնում է ջայլամի քաղաքականություն, փակ ականջներ, փակ աչքեր, եւ ժամանակ առ ժամանակ անգամ երբ որ քննադատությունը հնչում է, բայց փակագծերը չի բացում հատուկ, հասկանալով ինչ կարևոր խնդիրերի հետ մենք գործ ունենք, ոչ թե փորձում է դրանից դասեր քաղել Այս սեփական ստեղծած փոսը սխալի վրա ավելիա գնում խորացման ճանապարով։ Ուրեմն հիմա փորձենք որոշ փակագծեր բացել։ Ինչեր է արտահայտությունը։ Առաջին, խնդրում եմ բոլորը ֆիքսեն։ Սա արտահայտություն է ֆիքսած նախադասության 1 հատվածից 92 թվականի դեռևս ՀՀ արցանակությունից որտեղ նշում էր Մինսկի կոնֆերանսի պատրաստման ժամանակ մասնակից կողմերին եւ այդ մասնակից կողմերի շարքում դնում էր այդ արտահայտությունը բայց հետեւյալ տարբերությամբ նո Արցախի փոխարեն Ղարաբաղի Ղարաբաղի ժողովրդի ընտրյալ եւ այլ մասնակիցներ եւ այլ հիմա ուշադիր տարիների վեր Ողջ բանակցային գործընթացում Ադրբեջանը փորձել է հիմնվել ՀՀԿ-ի 92-ի հենց այս արտահայտության վրա, որպեսզի բանակցային գործընթացին ներգրավի